Ուրիսի Սուրբ Էջմիածին եկեղեցում փետրվարի 14-ին տեղի ունեցավ Սուրբ Սարգսի տոնի նախատոնակ։ Հայ ուխտավորների թափորը հոգևոր դասի առաջնորդությամբ քայլերթ կատարեց դեպի Թբիլիսի հինավուրց Խարփուխ թաղամաս, որտեղ դեռևս կանգուն են մնացել Սուրբ Սարգիս մատուռի ավերակները։ Ուխտավորները շարականների երգեցողությամբ մոտեցան մուգնեցոտ Սուրբ Գևորգ եկեղեցուն և շարունակեցին երթը դեպի Սուրբ Գևորգ եկեղեցին։ Այնուհետև ուխտավորների թափորը մոտեցավ Սուրբ Սարգիս մատուռի փլատակներին։ Զադորնությունս իմ ես ինձ են գիտեմ, եմ մեղքի մարաջին եմ իմ են ամեն այն ժող, կեզ միայն մեղատեր և չար առաջիք ու առարի։ Բոլորին շնորհավորում եմ այս տոնի կապակցությամբ, որը նվիրված է երիտասարդներին և շատ ուրախ ենք, որ ամեն տարի այս տոնը նշվում է Թբիլիսիում։ Ուխտավորների թափորը վերադարձավ Սուրբ Էջմիածին եկեղեցի, որտեղ վիրահայոց թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր-Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանի հանդիսապետությամբ կատարվեց նախատոնակ երեկոյան ժամերգություն։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II հայրապետի բարձր տնօրինությամբ Սուրբ Սարգի զորավարի տոնը հրճակված է երիտասարդների օրհնության օր։ Վիրահայոց թեմի առաջնորդը կատարեց երիտասարդների օրհնության կարգ։ Նրանց մտքերում ամրապնդիր քո Սուրբ պատվիրանները և իմաստության տուր քո առջև մշտապես բարին խոսելու և գործելու։ Չար խորհուրդներից, խոսքերից ու գործերից փրկիր նրանց և քո թագավորությանը տանը սպարգանձերից, վարձատրիր նրանց, ու մենք գոհանալով հավիտյան պիտի փառավորենք քեզ, որդուդ և Սուրբ Հոգուդ։ Սուրբ Սարգիսը հայ ժողովրդի ամենասիրված սրբերից է։ Սարգիս զորավարի, նրա մարտիրոս որդու հիշատակության օրը հավատացյալները գալիս են տաճար աղոթք անելու և սրբի օրհնությունը ստանալու աղերսով։ Հիսուս Քրիստոս նախ բոլոր պատվիրանները տալով ասաց. Սիրեցեք միմյանց, որպեսզի բոլորն իմանան, որ դուք իմ աշակերտներն եք։ Նշանակում է սերը վեր է ամեն ինչից և նրա մեջ է ամենը։ Հավարդ նախատոնակի արարողության երիտասարդները ստացան օրհնված աղի բլիթներ, որի հետ կապում են իրենց փեսացուի կամ հարսնացուի երազահայտնությունը։ Սարգիս զորավարը եղել է մեր ամենանվիրական սրբերից մեկը։ Նա իր միակ որդու Մարտիրոսի հետ և 14 նահատակների հետ նահատակվեց հանուն մեր քրիստոնյական մեծ հավատքի։ Այսօր մենք եկել ենք եկեղեցի հայկական Սուրբ Էջմիածին եկեղեցին, որպեսզի նշենք Սուրբ Սարգիս զորավարի այս տոնը, աղոթք ենք արել, մոմ ենք վարել, ծնողներիցս, տատիկիցս լսել եմ այս տոնի օրվա մասին, նշանակության մասին։ Այս տոնն իմ ամենասիրելի տոնն է, ես ցանկանում եմ բոլոր երիտասարդներին ամենալավն ու բարին։ Այսօր Սուրբ Սարգիսի տոնն է, բոլոր երիտասարդները գալիս են, որպեսզի աղոթք անեն, մոմ վարեն և ստանան Սուրբ Սարգիսի օրհնությունը։ Փետրվարի 15-ին Սուրբ Էջմիածին եկեղեցում մատուցվեց տոնական Սուրբ Պատարագ։ Պատարագիչն էր Սուրբ Գևորգ եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Նարեկ Քահանախուշչյանը։ Սուրբ Սարգսի տոնը հավուր պատշաճի նշվեց Սամցխե ջավախքի, Քվեմոքարտլի, Բաթումի և Վիրայոց թեմի մյուս բոլոր եկեղեցներում։